մասնակցել են պատերազմին նրանցից մի մասը հաշմանդամներ են մյուս մասը վիրավորներ փառք ու պատիվ մեր բույժ աշխատողներին որ կարողացան նրանց այդպիսի պրոֆեսիոնալ օգնություն ցույց տալ բայցինչպես չშեցի նրանց ամալ նրանց ոգիներում պատերազմը դեռ ավարտված չէ եթե ավելի բացատրեմ հասկանալի լեզվով Ինչ է նշանակում դա որ ցանկացած ազդակ, որ կարող է հիշեցնել պատերազմը նրանց մոտ առաջանում են հատկապես 기շերները կարող են ավձերեքը ամբողջ պատերազմի տեսարաններ այն եւ այն սարսափը որ նրանք վերապրել են իսկ այդ ազդակների տվում են ինքնաթիռի զայնը որ մենք չենք կարող կարգավորել եւ հատկապես նախատոնական այս օրերին այն սпас վեր<li>հրավարությունները, որոնք կարող են լինել։ Եթե ապես ի մեծ ընտրանքն է բոլորին, որ դառած եկ, բացադրեք այս նյութը, որովհետեւսի այդ հրավարության բոլոր միջոցները արկելվեն այս նոր տարուն։ Այլապես մենք դրանով խանգարում ենք, հաթարում ենք առանց այնն էլ խանգարված եւ հաթարված մեր զինվորների հոգեկան աշխարհը։ Ես յերքի այս մասին պետք է նախազգուշացնել ժողովրդին, իև առողջապահության նախարարությունը եւ թաղակապետրանի առողջապահության բազոււը։ Պետք է ստիփաց այս վերջին օրը ցանկանում եմ ոչ ավելոր տանկամ հիշեցնել՝ պահպանենք մեր զինվորներին։ Ինչ բազմաթիվ զինվորներ գրում են այդ մասին եւ արդեն հետաքիր փորձ ունենք այդ բავականին دشվար բուժող վիճակները նարեկի աղոտներով ցարքավորմանը։ Սիրելի հայրենակիցներ, դեսնում եք ինչ է լրջությամբ եւ խորությամբ ես հիշեցնում ես այդ մասին, որպես մասնագետ, դուք աշխատեցեք ձեր բարեկամներին, հարևաններին ծածածրել այն երախաներին, որովհետեւ շատերը չեն հասկանում, դրա իմաստը իմ ինչ է ցاشնակում այդ զինվորների համար։ Պատկերացրեք այդ հราวարությունից հետո նրանց թվում է, որ նրան գտնվում են մարտադաշտում եւ այդ ազդակները անընդհատ հիշեցնում են այդ մարտադաշտում տեղ ունեցող արհավիրկները եւ լրիվ հեղաթորում նրանց հոգեկան աշխարը։ Դրա համար կարեւոր է, որ տարածեք այս նյութը, ես խնդրում եմ ձեզ եւ բացատրեք ձեր ընկերներին, բարեկամներին այդ մասին, որովհետեւ ճիշտ է, թվում է, որ զինվորը դուրս եկավ, հա, հիվանդանոցից կամ հոսպիտալից բայց այս խանգարումները դեռևս երկար ժամանակ նրանց ուղեկցելու են եւ ավելորդ անգամ մենք նրանց հոգեկան աշխարհը չխանգարենք։ Շնորհակալ եմ, որ լսեցիք այս նյութը եւ աշխատեք անպայման տարածել։